3-ամյա Տիգրանի հայրը խեղդամահ անելով սպանել է երեխային։ Այսօր Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը նշեց, այս պահի դրությամբ շատ նախնական տվյալներով երկու եղբայրները դուրս են եկել տնից, հետո հորն են հանդիպել և հայրը խեղդելու ճանապարհով սպանել է փոքրիկին։ Երեխայի հայրը նշել է, որ ներընտանեկան որոշակի հարցադրման շրջանակներում է վրա հասել դեպքը։ Մեդիահաբին Ջիլ գյուղի բնակիչներից պատմեցին, որ այդ հատվածում, որտեղ հայտնաբերել են երեխային, բազմաթիվ անգամ որոնողական աշխատանքներ են իրականացվել։ Փրկարարները, ոստիկանները և սովորական մարդիկ այդ հատվածում բազմաթիվ անգամ նայել են, անցել ենք, ես էլ եմ նայել, ոչինչ չկար։ Մեդիահաբի հետ զրույցում նշեց Ջիլ գյուղի բնակիչը։ Հիշեցնենք, նոյեմբերի 2-ին մի քանի օր շարունակ որոնողական աշխատանքների արդյունքում Գեղարքունիքի մարզում հայտնաբերվեց հոկտեմբերի 27-ից որպես անհայտ որոնվող Ծափատաղ գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրանի մարմինը։ Փրկարարները, պարեկները և ոստիկանները երեխայի դին հայտնաբերել են Ծափատաղ գյուղի հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա, դաշտամիջյան հատվածում։